Մայիս 1-ին երթը Փարիզում վերածվեց ծեծ ու ջարդի, առիթը նախընտրական նյարդերն են։ Ֆրանսիացիները հատկապես վերջին տասնամյակներում գաղթացները դժգոհ են երկրորդ փուլ անցած թեկնածուներից։ Տուժած ցուցարարների թիվն անհայտ է, վիրավոր է 3 ոստիկան, նրանցից մեկը հազիվ է փրկվել ողջ-ողջ այրվելուց։ Ցուցարարները նրանց վրա են նետել մոլոտովի կոկտեյլներ, քարեր, աղյուսներ, աղբ։ Իրավապահները արցունքաբեր գազ են կիրառել, ցրել հատկապես ագրեսիվ տրամադրվածներին, սկսվել է քաշքշոց ու փոխադարձ ծեծ։ Ցույցերին խաղաղ մասնակցող ֆրանսիացիները հատկապես վրդովված են ազգայնական Մարին Լպենի նախագահ դառնալու մեծ շանսից։ Մենք հստակ ընդգծում ենք, ոչ մի ձայն ազգայնականներին, պայքարելու ենք մինչև վերջ ու չենք հանձնվելու։ Այդ ընթացքում Մարին Լպենը կոչ է անում չլսել իրեն մեղադրողներին ու հենց իրեն ընտրել Ֆրանսիայի նախագահ։ Եվրոն պարզապես արժույթ չէ, դա զենք է, որով Եվրամիությունը ստիպում է մեզ ապրել, ինչպես իրենք են ցանկանում։ Եվրամիությունը փլուզելու խոստումով թեկնածուն իր մրցակցին թուլամորթ է անվանում, մեղադրում է լիարժեք ընտանիք չունենալու մեջ։ Էմանուել Մակրոնի կինը նրանից մեծ է 24 տարով, երեխաներ չունեն, փոխարենը նախագահի 39-ամյա թեկնածուն պահում է կնոջ 7 թոռներին։ Ինձ հետ արյունով կապված երեխաներ, այո, չունեմ, բայց ունեմ զավակներ, նույնիսկ թոռներ, որոնց հետ կապված եմ իմ սրտով։ Ֆրանսիայի նախագահական պատմական ու ամենաարտարոց ընտրության երկրորդ փուլը կիրակի, մայիսի 7-ին է։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։